Elvis Աշոտի Իսրայելյան. Ծնվել է 1998 թվականին Շիրակի մարզի Գյումրի քաղաքում. Զինվորական ծառայությունը իրականացրել է Լեռնիկներում. Պատերազմի լուրն առնելով կամավորագրվել է և մեկնել ակնա, ապա տեղափոխվել է Շուշի. Չենթարկվելով նահանջ հրամանին ոսոխի դեմ կռվել է անձնվիրաբար. Հանուն Շուշիի փրկության պայքարել է մինչև վերջին շունչն ու ունկել հրադադարից հետո, նոյեմբերի 11-ին.